Եթերում Մարզպետարանի ժամն է, բարև ձեզ։ Ինչպես համայն հայության, այնպես էլ ուրիշի ցավին հաղորդակից հազարավոր տարածքիների համար անցնող շաբաթը սկսվեց հայոց մեծ եղեռնի ոգեկոչման արարողություններով։ Եղեռնի 97-րդ տարելիցին լոռու գրեթե բոլոր բնակավայրերում տեղի ունեցան սգո արարողություններ, ջահերով ու մոմերով երթեր, եկեղեցիներում հոգեհանգստյան արարողություններ, ծաղիկներ դրվեցին 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակին կառուցված հուշակոթողներին։ Անցնող շաբաթը սկսվեց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակի նվիրված երթերով, սգո արարողություններով ու միջոցառումներով։ Մարզկենտրոն Վանաձորում ապրիլի 23-ի երեկոյան Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիս եկեղեցում կատարված երեկոյան ժամերգությունից հետո երիտասարդները ջահերով ու հայոց պահանջատիրության կոչերով քայլեցին դեպի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում գտնվող եղեռնի զոհերի հուշարձան։ Հուշարձանի մոտ տեղի ունեցավ սգո միտինգ, որտեղ ելույթ ունեցողները միասնության կոչեր ուղեցին երիտասարդությանը, ապա երիտասարդները կատարեցին հայրենասիրական երգեր։ Մեր սերունդը իր առջև դրված պատմական ճակատագրի բերումով խնդիրը պատվով է կատարում։ Հիմա աստիճանաբար սերնդափոխություն է կատարում։ Արցախյան ազատամարտին փոխարինելու են ուրիշ ազատամարտեր, որի զինվորները լինելու եք դուք։ Այսօր նայելով ձեզ, ես կասկած անգամ չունեմ, որ դուք ավելի լավն եք լինելու և ավելի լավ հաղթանակներ եք տանելու, քան մեր սերունդը։ Ապրիլի 24-ին մեծ եղեռնի զոհերի հուշարձանի մոտ ծեռամբ գուգարած թեմի առաջնորդ գերաշնորհ տեր եպիսկոպոս Շուրջանի կատարվեց հոգեհանգստյան արարողություն, ապա ծաղիկներ դրվեցին անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող կոթողի պատվանդանին։ Դպրոցներից, ուսումնական հաստատություններից բացի Ալավերդում ջահերով բողոքի ակցիային միացել է նաև քաղաքի տարբեր հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցներ ու պարզապես ալավերդիներ, ովքեր կարծում են, որ 20-րդ տարի առաջին ցեղասպանության մասին հարյուրամյա տարելիցին ընդառաջ հարկավոր է ավելի միասնական պայքար ուղղել ցեղասպանության ճանաչման համար։ Բողոքի երթին արդեն ապրիլի 24-ին հաջորդեց Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու մատուցված պատարագն ու հոգեհանգստյան կարգը, որից հետո ալավերդիները սգո երթով շարժվեցին դեպի անմեղ զոհերի հուշարձան։ Սա էլ է դաս, բաց դաս, որտեղ ամբողջ ազգը մասնակից է դասին, որտեղ ամեն երեխա հասկանում է, որ ինչն է պատճառը, որ մեր ազգը այդպես միասնական դուրս է գալիս, ունի ցավ, երբեք չի կարելի մոռանալ, որ մենք կորուստներ ունենք։ Մերի Կոլոլյան, Աննա Պիչենևսկա, Լիլիդիոցյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ուսխորհրդի նախաձեռնությամբ և Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ուսանողական խորհրդի աջակցությամբ եղեռնին նվիրված տեղի ունեցավ կենդանի շղթամիջոցառումը, մասնակցությամբ Վանաձորի գրեթե բոլոր ուսումնական հաստատությունների և հասարակական կազմակերպությունների։ Միջոցառման գաղափարը Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ուսխորհրդի արտաքին կապերի հանձնաժողովին էր։ Նպատակներ համախմբել մարդկանց, համագործակցելով այլ բուհերի ու դպրոցների հետ, մեկ անգամ ևս հիշատակելով հայոց ցեղասպանության մասին և համախմբված կոչանել ով քաղաքակիրթ աշխարհին ընդունել այն։ Կենդանի շղթան սկսվեց ինստիտուտից, ձգվեց մինչև Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Ավելի քան 1500 մարդ ձեռքի տված ցեղասպանությունը դատապարտող վանկարկումներով ու պաստառներով հասավ մինչև Աստվածածին եկեղեցու բակ նահատակած պուրակ։ Այստեղ երիտասարդները միացան հիշատակման արարողություններին, ծաղիկներ դրեցին զոհերին նվիրված հուշակոթողին, մասնակցեցին հոգեհանգստի կարգին։ Աննա Պեչենևսկա, Վազգեն Մինասյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Արևաշողում սկսված բնակարանների բաշխումը շարունակվեց մարզի այլ համայնքներում։ Լոռու մարզպետի խորհրդական աղետի հետևանքով բնակարաններ կորցրած մարդկանց համար Լոռու մարզում պետական բնակարանաշինության ծրագիրը համակարգող Լևոն Ասլանյանը բնակարանների բանալիներն ու սեփականության վկայականները հանձնեց շահառուներին։ Բնակարանամուտին հետևել է Մերի Կոլոլյանը։ Ապրիլի 27-ին Հայաստանի Հանրապետության նախագահը պաշտոնական այցով կրկին Լոռու մարզում էր։ Վանաձորցիների հետ նախընտրական հանդիպումից հետո Սերժ Սարգսյանը եղավ Սպիտակի տարածաշրջանում։ Արևաշող համայնքում նախագահը աղետի հետևանքով բնակարան կորցրած մի խումբ գյուղացիների բնակարանի սեփականության վկայականներ հանձնեց։ Սերժ Սարգսյանը եղավ նաև Թադևոսյանների ընտանիքում։ Արևաշող համայնքի բնակիչ Հայկուշ Մելիքյանը նույնիսկ հույսներ կորցրել, որ երբևէ իրենք էլ բնակարան կունենան։ Ուղիղ 23 տարի ապրում են տնակային պայմաններում։ Շնորհակալություն մեծագույն նախագահին և մեր պարոն Խաչատրյանին։ 3 տարի ապրել ենք վագոն տնակում, հույս չունեինք, իսկականից չունեինք,
բայց այսօր երազանքեր իրականացավ։ Այնուհետև բնակարանների սեփականության վկայականների բաշխման գործընթացը շարունակեց Լոռու մարզպետի օգնական բնակարանաշինության պետական ծրագրի համակարգող Լևոն Ասլանյանը, որը շահառու ընդհանուր առմամբ 197 ընտանիքի հանձնեց սեփականության հավաստագիր։ Դա նշանակում է, որ այսօրվանից սկսած 3 ամսվա ընթացքում այդ քաղաքացիների բնակելի տները կավարտվեն եւ կհանձնվեն շահագործման եւ նրանք կանցնեն արդեն ձևակերպման փուլը։ Ջրաշեն համայնքում 40 ընտանիք ստացավ նորակառույց բնակարանների հավաստագիրը։ Հավաստագիր ստանալու համար ջրաշեն են եկել նաև հարևան մի քանի համայնքների բնակիչներ։ Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը կարևորում է հատկապես վերջին տարիներին կառավարության կողմից իրականացվող երկրաշարժից տուժած գյուղական համայնքների ընտանիքների բնակապահովման ծրագիրը։ Մարզի գյուղական համայնքներում 471 բնակելի տուն է հանձնվել շահագործման, 430 սեփական տան շինարարությունն էլ ներկայում ընթացքի մեջ է։ Ստեփանավան քաղաքում երկրաշարժից տուժածների բնակապահովման հարցը լուծված է, իսկ Սպիտակում մնումելուց այլ միայն մեկ սենյականոց շենքերի կառուցման հարցը։ Ինչպես խոստացել էր հանրապետության նախագահը, մարզի գյուղական համայնքներում կառուցվեցին համայնքային կենտրոններ, ջրագծեր, վերանորոգվեցին տանիքներ։ Սպիտակի տարածաշրջան հանրապետության նախագահի այցի ընթացքում Արևաշող համայնքում բնակարանի հավաստակից ստացան 22 ընտանիքներ, Լեռնանցքում 9, Սարամեջում 17, Լեռնավանում 3, Ջրաշենում 40 ընտանիքներ։ Շինարարության համար եղանակները բարենպաստ են եւ Սպիտակի տարածաշրջանում հիմա էլ ընթացքի մեջ են բնակարանների շինարարությունը։ Առաջիկայում Շիրակամութ համայնքում բնակարան կստանա 17 ընտանիք, Լուսաղբյուրում 7, Մեծ Պարնիում 4, Կեղասար համայնքում 6 ընտանիք, Ծաղկաբերդում 11, Հարթագյուղում 2, Սարահարթում 16 ընտանիք։ Մենք շատ երկար էինք սպասում, ապրիլի 12-ին կառավարությունը ընդունել էր արձանագրային որոշում մեկ սենյակի հավաքնող ընտանիքների վերաբերյալ, Սպիտակ քաղաքի մեկ սենյակի հավաքնողների նոր տների շինարարության վերաբերյալ եւ Վանաձոր քաղաքում նոր շենքի կառուցման վերաբերյալ։ Սպիտակի տարածաշրջան նախագահի այցելության ժամանակ հանրապետության նախագահի կողմից տրվեցին նոր հանձնարարականներ, քննարկվեցին առաջիկա անելիքները, մասնավորապես բնակարանաշինության համայնքների կենցաղային եւ այլ հաստատությունների կառուցման, նորոգման, ենթակառուցվածքների բարելավման ուղղությամբ։ Մերի Կոլոլյան, Լիլի Լյոլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրի երկրորդ փուլի շինարարական աշխատանքները Լոռու մարզում շուրջ 70%-ով ավարտված են, մնացած 30%-ը նախատեսվում է ավարտել մինչև սեպտեմբեր։ Նպատակային երկրորդ փուլի հատկացումը Լոռու մարզին կազմել է 1,326,000,000 դրամ։ Ինչպես խոստացել է հանրապետության նախագահը, նպատակային ներդրումների ծրագիրը լինելու է շարունակական։ Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության կողմից մարզի բոլոր 113 համայնքներին առաջարկվել է ներկայացնել համայնքներում հրատապ լուծում պահանջող խնդիրների ցանկ, որոնք մարզպետանում քննարկվել ու ներառվել են կապիտալ շինարարության հետագա ծրագրերի ցանկում։ Կառավարության կողմից հատկացվող նպատակային գումարների երկրորդ փուլի ընթացքում համայնքների ճանապարհների բարեկարգման ու փողոցների ասֆալտապատման նպատակով ծախսվել է 417,000,000 դրամ, 310,000,000 դրամ գումարով էլ 45 բազմաբնակարան շենքի տանիք են օրոքվել։ Ուրեմն երկրորդ փուլը կառանձնացնեի մի քանի կարևորագույն օբյեկտներ, օրինակ Գյուլակարակ եւ Վահագնի համայնքներում կառուցվում է հեղեղատարներ, որպիսի կանանային սեզոնի այս հեղեղների վարարման համար, որոնք որ ներկայացվել են համայնքի ղեկավարների կողմից, կարևորագույն խնդիրներից մեկն է, ասենք, գյուղի ճանապարհների չվնասելու, քանդելու հարակից տների հետ կապված, որը շատ կարևոր է։ Մեր կարևորագույն խնդիրներից երրորդ փուլում, որ նախատեսում ենք, մարզպետի այցելությունները տարբեր համայնքներ, հիմնականում բարձրացվեց համայնքային կենտրոնների խնդիրներ, այսօր մեր համայնքների, հատկապես գյուղական համայնքների մեծ մասը համայնքային կենտրոններ չունեն, մինչև որս երկրաշարից հետո, ասենք, աշխատակազմը աշխատում է տնակներում։ 2011 թվականի հոկտեմբերի 2-ին սողանքի պատճառով Վանաձոր Բագրատաշեն M6 միջպետական մայրուղու վերականգնման աշխատանքները դեռևս ընթացքի մեջ են, ինչի ավարտին Լոռու մարզը կարճանաբարով կրկին կգապվի Տավուշի մարզին Վրաստանի Հանրապետությանը։ Այժմ աշխատանքները հողային փուլում են, դրանից հետո քարե շարվածքով կամրացվի գետի հունը, այնուհետև ճանապարհը ասֆալտապատվելու է։ Ներկայում այստեղ աշխատում են 15 բեռնատարներ, օրական տեղափոխում են մինչև 700 խորանարդ մետր հող ու քարաբեկորներ։ Ըստ մասնագետների հաշվարկի, փլվածքի հետևանքով շուրջ 350,000 տոննա հող է լցվել ճանապարհին, նպատակահարմար է համարվել ճանապարհի կառուցել նախկին տեղում։ Շրջանցիկ ճանապարհը շուրջ 2 կիլոմետրով կերկարացներ ճանապարհը։ ճանապարհի վերականգնումը սկսվել են մարտին և կավարտվի մինչև հուլիսի կեսը։ Ես ինչ որ դուք տեսնում եք, ես հողային ծավալը, լրի պետք է հանվի, հասցվի նախկին ասֆալտի մակարդակին ու նոր վերականգնվի ճանապարհը։
Ճանապարհի չափը նույնն է մնալու, իր բոլոր պարամետրերով վերականգնվելու է, թարմ ասֆալտա լինելու, ասֆալտապատված ճանապարհ մոտ 800 մետր։ Եթերում Մարզպետարանի ժամն է, համայնքների մասին։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրով Տաշիր քաղաքում սկսված են տարիքների վերանորոգման ծրագրերը։ Քաղաքն ունի 30 բազմաբնակարան շենք, որոնք չեն վերանորոգվել գրեթե 30 տարի։ Տարիքների վերանորոգման ծրագիրը բնակմունդի պահպանման այլ ընտրանքային տարբերակն է, որի իրականացման կարևորությունը հատկապես գնահատում են կաթող բնակարանների բնակիչները։ Արդեն երկրորդ շինարարական շրջանը Գերասիմ Ղուբլարյանը Ռուսաստանի Դաշնություն արտագնա աշխատանքի մեկնելու փոխարեն Վրաստանի Բոլնիսի շրջանից իր գործընկերների հետ գալիս է Տաշիր։ Տարվա մի քանի ամիս է աշխատում, կրկին վերադառնում տուն։ Անցյալ տարի ստեղը մեղել, մեր բրիգադիր բադալը կանչել է, գելենք, այս տարի էլի կանչեց։ Ձերքի գործը տեսավ լավ է, երևի ամեն տարի աշխատեք, եթե գործը իհարկե։ Օտարությունից արդեն հոգնել է, որոշել է այսուհետ իր վարպետությունն ու շինարարական գիտելիքները ներդնել իր հայրենիքի շենացման գործին։ 50 տարի է ես աշխատում եմ, 12 տարեկանից բանում եմ, 62 տարեկան եմ, հիմի որոշել եմ իմ հայրենի հիմա աշխատել, աշխատել եմ այլ ազգի հիմա, ամեն ազգի հիմա էլ աշխատել եմ։ Ջահուկյան փողոցի համարուց շենքի բնակիչները տարիներ առաջ նախանձով էին նայում հարևան վերանորոգված շենքին։ Հիմա արդեն անհամբեր սպասում են սկսված շինարարության ավարտին։ Շենքը շատ հին է, մոտ 40 տարվա, արդեն անդադ անձրևն է զգաթում, լրիվ փչացած, մինչև ջուրը իջնում էր մինչև նույնիսկ 3-րդ հարկ։ Իհարկե առաջին անհրաժեշտության էր, ցանկ շատ ուրախ ենք։ Մարզերի համաչափ զարգացման նպատակով հատկացված միջոցներով նախորդ տարի 6 բազմաբնակարան շենքի տանիք է վերանորոգվել։ 3 շենքի տանիքի շինարարությունը իրականացվել է համայնքային, մյուս 3-ը պետական բյուջեի հաշվին։ Կապիտալ ծրագրերի երկրորդ փուլով էլ 44 միլիոն դրամ է հատկացվել փողոցների բարեկարգման համար։ Կառուցվեց ուրեմն 1 փողոց, կարևոր փողոց էր, որովհետև պոլիկլինիկա տանող հատվածներ ցանկալի է, որ մարդիկ որպես բարեկարգ ճանապարհով բնականաբար գնան իրենց կարիքներն հոգալու։ Երկրորդ էտապով նույնպես ևս 1 փողոց հիմա ընթացքի մեջ է, դա էլ արդեն ավագ դպրոցին տանող ճանապարհն է, այսինքն նաև այդտեղ, երբ որ ծրագիր է լինում, փորձում ենք ավելի էֆեկտիվ, ավելի օպտիմալ տարբերակ օգտագործենք։ Ներկայում Տաշիր քաղաքում ընթացքի մեջ է 2 բազմաբնակարան շենքերի տանիքների նորոգումը, ծրագրի ընդհանուր արժեքը շուրջ 16 միլիոն դրամ է։ Մեր համայնքապետայի պայքարը նաև, որ ինչքան հնարավոր է, ինչքան տանիքներ ունենք վերանորոգի, որպեսզի շենքերը չփչանան, շենքերը պահպանվի, իսկ առանց տանիքի շենքը 1-2 տարի եւ կփչանա, չի պահվի։ Ըստ առաջնահերթության Տաշիրի քաղաքապետանում փորձում են լուծել համայնքի խնդիրները, ենթակառուցվածքների հետ կապված խնդիրները հաղթահարելուն զուգահեռ քաղաքապետարանում մտածում են նաեւ քաղաքային միջավայրի բարելավման մասին։ Շատ կարեւոր են, ասենք, բնակչության համար ենթադրենք հանգստյան գոտիների, այդպես ասենք, ավելացումը, զարգացումը։ Քաղաքապետը համոզված է, որ համայնքներին աջակցության կառավարության ծրագրերը լինելու են շարունակական, ինչն էլ համայնքներում տարաբնույթ խնդիրների հաղթարման խթան կհանդիսանա։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավան քաղաքը շուրջ 17,000 բնակիչ ունի։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրի երկրորդ փուլի ընթացքում տանիքների նորոգման ծրագրի համար ներդրվել է 10 միլիոն դրամ, որով հարթ տանիքները փոխվել են թեքի։ Քաղաքի փողոցների բարեկարգման համար հատկացվել է 54 միլիոն դրամ, փողոցների լուսավորության համակարգի վերականգնման համար ներդրվել է 5 միլիոն դրամ։ Քաղաքաշինական ծրագրերի երկու փուլի ընթացքում ընդհանուր առմամբ Ստեփանավան քաղաքում արդեն 8 շենքի տանիք է վերանորոգվել։ Հաշվի առնելով, որ Ստեփանավանը ամառանոցային քաղաք է եւ ամռան ընթացքում բավականին մեծ թիվ են կազմում հովեկները, Ստեփանավանի քաղաքապետարանում կարևորում են հատկապես փողոցների բարեկարգման հարցը։ Մենք պարբերաբար դիմում ենք և կառավարություն, և մարզպետարան, և տարբեր սոցիալական ծրագրեր, որպեսզի կարողանանք հարթ տանիքները փոխենք թեք տանիքներով։ Նույնպես արդեն աջողվել է, մենք մոտ 8 շենքի տանիք վերանորոգել ենք այս 2-3 տարիների ընթացքում, և հույսով ենք, որ մի 2-3 տարվա ընթացքում մնացել են մոտ 8-9 շենք, ավարտին կհասցնենք հարթ տանիքները կփոխենք թեք տանիքներով, և մարդիկ կարող են նորմալ պայմաններում արդեն ապրել։
Ալավերդի համայնքի ավականին ապրիլի 28-ին գումարեց հերթական նիստը, օրակարգում քննարկման էր դրված երկու հարց։ Առաջին հարցը վերաբերում էր Ալավերդի համայնքի 2012 թվականի բյուջեի առաջին եռամսյակի եկամուտների և ծախսերի կատարմանը։ Նիստի երկրորդ հարցը վերաբերում էր համայնքային ենթակայության հողերը աջոտ վաճառքի եղանակով օտարելու թույլ տվություն տալուն։ Համայնքի ավական ու անդամները նիստի օրակարգի հարցերը քվեարկեցին միաձայն։ Հարկերի հավաքագրումը մեր համայնքային բյուջեի կատարվել ամենական օգնությամբ, միգուցե ըստ առանձին հարկատեսակների գծով կամ թերակատումներ, բայց նաև ունենք որոշ եկամուտների գծով գերակատարներ և ընդհանուրապես մեր եռամսյակի հավաքագրվելի գումարները գերակատարել ենք 108% գրեթե։ Դաշիր քաղաքի բյուջեն 150 միլիոն դրամ է, որից 50 միլիոնը սեփական եկամուտը, մնացածը պետության կողմից հատկացված դոտացիան։ Սեփականաշնորված այն հողերը, որոնցից տարբեր պատճառներով սեփականատերերը հրաժարվել են, Դաշիրի քաղաքապետարանում օգտագործման նոր հեռանկար են գտել։ Նման հողերը միավորվում են ապավարձակալությամբ հանձնվում գործարարների ու ֆերմերների, այս կերպ լուրջ եկամուտներ ապահովելով համայնքի բյուջեին։ Դաշիրում մեծ քանակությամբ կաթի վերամշակման արդեն կայացած արտադրամասեր կան, գործում է նաև կարի արտադրամաս, որտեղ միջև 150 մարդ է աշխատում։ Համայնքի ենթակայությամբ գործում է 4 նախակրթարան, 2 մարզադպրոց, մշակույթի արվեստի տուն ու գրադարան։ Վերջին տարիներին Դաշիրում լուրջ ներդրումներ են կատարվում խմելու ջրագծի ներքին ցանցի նորոգման նպատակով։ Անցած տարի սկսված աշխատանքները շարունակվում են նաև այս տարի։ Դե համայնքի բյուջեն այդքան չի, որ կարողանանք բոլոր ծրագրերը իրականացնել, բայց միաժամանակ ասեմ, որ վերջի տարիներին պետական բյուջեից նույնպես հատկացումներ են կատարվում այդ ոլորտում, ասենք ճանապարհաշինության ոլորտ, ասենք բազմաբնակարան տանիքների վերանորոգում, ջրագծերի ուրեմն հիմնանորոգում, այնպես որ հնարավորության սահմաններում մենք մեր ուժերով ինչ որ անում ենք, մնացածը խնդրում ենք մեր պետությանը, կառավարությանը, եւ շատ լավ է, որ նաեւ աջակցում են իրականում։ Սպիտակ քաղաքում պետական բյուջեի միջոցներով իրականացվող ծրագրերից բացի տարբեր քաղաքաշինական ծրագրեր են իրականացվում նաև միջազգային դոնոր կազմակերպությունների ֆինանսական միջոցներով։ Բնակարանաշինության առումով 2010 թվականը Սպիտակ քաղաքում աննախադեպ է եղել։ Առաջիկայում սպասվում է 1 սենյականոց բնակարանների կառուցում։ Քաղաքաշինական ծրագրերը Սպիտակում իրականացվում են նաև մարզերի համաչափ զարգացման ծրագրով։ Մեր բյուջեի գումարները սուղ են, մենք ինքներս քաղաքաշինական խոշոր ծրագրեր չենք պլանավորում եւ չենք կատարում։ Այդ ծրագրերը, չնայած դրան, այդ ծրագրերը իրականացվում են քաղաքում։ Այսինքն դա կատարվում են հիմնականում պետ բյուջեի միջոցներով։ Փրկեցեք երեխաներ կազմակերպության հետ համատեղ այս տարի ունենք ծրագիր, որում անպայման պետք է ընդգրկվեն, այսինքն պետք է ստեղծվեն հիմնական աշխատատեղեր, որոնցում պետք է ընդգրկվեն հաշմանդամ մարդիկ։ Վանաձորի տեխնոլոգիական քոլեջը հիմնադրվել է 1970 թվականին։ Աղքատության ռազմավարական հաղթահարման ծրագրի շրջանակում Եվրոպական միությունը 15,000 եվրո գումար է հատկացրել Հայաստանին, յուրաքանչյուր մարզում 1 քոլեջ արդիականացնելու և եվրոպական չափանիշներին համապատասխանեցնելու նպատակով։ Տեխնոլոգիական քոլեջում առաջին շինարարական աշխատանքները մեկնարկել են 2009-ին, երբ ամբողջությամբ նորացվեցին բոլոր մասնաշենքերի լուսամուտները, կառուցվեց լոկալ ջերուցման կաթսայատուն։ 2010-ին լուծվեց ուսանողական ճաշարանի և սանհանգույցների բարեկարգման խնդիրը։ 2011-ին քոլեջի շենքը ամբողջովին հիմնանորոգվեց։ Կարելի ասել, քոլեջը իր երկրորդ կյանքը ստացավ իրականից, և այդ իմաստով պետք է նշեմ նաև Եվրոպայի Եվրոպական միության կողմից հատկացված գումարի շրջանակներում ամբողջապես փոխվել է նաև քոլեջի գույքը։ Ուսանողական նստարաններ, տեխնիկա, լաբորատորիաներ եւ այլն եւ այլն։ Այսինքն այսօր մենք ունենք մարզում շատ ժամանակակից քոլեջ, որը հնարավորություն ունի կազմակերպել բազմաբնույթ վերապատրաստման դասընթացներ։ Ագարակ գյուղն ունի 1420 բնակիչ, 305 հեկտար վարելահողերից օգտագործում է 250 հեկտարը։ Այս տարի նախորդ տարվա համեմատ 30 հեկտարով ավելացել է մշակվող ցանքատարածությունները։ Վարելահողերի ոչ բերի 25 հեկտարը գյուղացիների համար ծառայում է որպես խոթարք։
Գյուղապետն ասում է, որ նախորդ տարվա համեմատ հատկապես ավելացել է կարտոֆիլի եւ եգիպտացորենի ցանքսերը։ Գյուղապետարանը ներկայացրել է 45 տոննա ազոտական պարարտանյութի պահանջարկ, որի 37 տոննան արդեն ստացել են։ Մնացած քանակությունը տեղ կհասնի առաջիկա օրերին։ Ոռոգման ջրի խնդիրը ագարակը չունի, գյուղի բոլոր դաշտերը ապահովված են ինքնահոշ ջրով, սակայն գյուղում առավելապես զարգացած է անասնապահությունը, գարնան վերահաշվարկի արդյունքում ագարակում գրանցված է 1100 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, որի թիվը անընդհատ աճում է բարձր եկամտաբերության կաթի իրացման խնդիրը հաղթահարելու արդյունքում։ Ազոտական պարտանյութը մի քիչ ուշանում է, մի մասի համար բերել ենք, մի մասի համար արդեն իսկ ուշ կա, որովհետև ծորենի հացատիկի ցանքերը արդեն ժամանակը անցել է, նույնիսկ դժգոհությունը բնակչության կողմից առաջացել։ Սպիտակ քաղաքի Սամբո մարտարվեստի դպրոցի սաները վերջերս մարզական լուրջ հաջողության են հասել, պատիվ բերելով ոչ միայն իրենց քաղաքին, այլ ամբողջ հանրապետությանը։ Դպրոցի լավագույն մարզիկները վերջերս վերադարձել են Եվրոպայի առաջնությունից, որտեղ նվաճել են արծաթե և բրոնզե մեդալներ։ Սամբո մարզաձևի Եվրոպայի պատանիների առաջնության արծաթե մեդալակիր Ջիվան Ղազարյանը պատմում է, որ մարզաձևով զբաղվում է արդեն 7 տարի, սիրողական մակարդակից անցել են պրոֆեսիոնալ մակարդակի։ Հաղթանակից հետո, երբ Հայաստանի դրոշը բարձրացա, ես զգացի պարտություն։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Խորհրդարանական ընտրությունների ընթացքում շատ հաշմանդամներ, այդ թվում նաև Ալավերդու բնակիչ Ռոբերտ Ղաբուզյանն իրենց վիրավորված են համարում։ Արդեն 3 տարի է հաշմանդամության սայլակին է, 7 տարի առաջ ծրկվել է 1, 3 տարի առաջ էլ երկրորդ ոտքից։ Ալավերդու շատ ընտրատեղամասերն, ինչպես նաև հիմնարկ ձեռնարկությունները հաշմանդամություն ունեցող մարդկանց համար անմատչելի են։ Տարիների ընթացքում հաշմանդամը փորձել է կենսակերպ հարմարեցնել իր ֆիզիկական վիճակին, սակայն նույնիսկ տանը դա ամբողջությամբ չի հաջողվել։ Ռոբերտի ու հաշմանդամություն ունեցող այդ մարդկանց համար բազմաբնակարան շենքերի մուտքերն ու աստիճաններ հարմարեցված չեն, ինչն էլ մտահոգում են նրան։ Հաշմանդամությունը Ռոբերտ Ղաբուզյանի կյանքը փոխել է, սակայն սրտացավ մարդկանց հոգատարությամբ նա իր կնոջ հետ կարողանում է հաղթահարել դժվարությունները։ Ասապ Ղաբուզյան Ռոբերտ, դուք եք ասապ, հա, ասապ ձեզ համար նոր տարվա համար բանա ուղարկել մարզպետը։ Մի երևի գումարով մի 10,000 դրամ էր, բայց շատ ուրախացանք ու զգացինք էլի այդ հարգանքը։ Մշակութային նորություններ։ Մեկ ամիս է, ինչ Հայաստանում մեկնարկել են ֆրանկոֆոնիայի օրերը եւ լորին ակտիվորեն ներգրաված է ծրագրում։ Տարաբնույթ միջոցառումներ են անցկացվում մարզի տարբեր համայնքներում։ Ֆրանկոֆոնիան օրերի շրջանակներում Վանաձորում ցուցադրվում է միջազգային ճանաչում ունեցող ֆրանսիացի ծաղրանկարիչ Ժան Պլանկյուի նկարիր խաղաղություն խորագրով ցուցահանդեսը։ Նկարիչ խաղաղություն, այս կոչ խորագրով ցուցահանդեսն արդեն Վանաձորում է։ Հեղինակը ֆրանսիացի հայտնի ծաղրանկարիչ Ժան Պլանդյուն է։ Նա համերաշխության, խաղաղության, հանդուրժողականության կոչ է անում բոլորին։ Հեղինակն ասում է, աշխարհն իրականում շատ ավելի նուրբ է, քան մենք այն պատկերացնում ենք։ Առաջին հայացքից ծաղրանկար թվացող պատկերներն իրականում լուրջ թեմաներ ու ոլորտներ են արծարծում։ Բժշկի մասնագիտությունն ընտրած հեղինակին ինքնաբուխ տաղանդը մղեց դեպի արվեստ։ Ցուցահանդեսի գաղափարը ծնվել էր վերջերս, երբ մարզը հյուրընկալեց ֆրանսիական պատվիրակությանը։ Որոշվեց, որ այն բացի Երևանից նաև Վանաձորում կազմակերպվի։ Աշխատանքները դիտելու գնահատելու էին եկել գործող և ապագա նկարիչներ, արվեստի դպրոցի սաներ։ Մարսի ղեկավարը ևս նրանց շարքերում է, ասում է, յուրաքանչյուր նկարիչ խորհուրդ ասելիքն ունի, գործերի ցանկացածը մտածել է տալիս։ Իրոք շատ ազդեցիկ էր, որովհետև ընդգրկված էր ամբողջ աշխարհը և բոլոր գրեթե բնագավառները։ Այս առումով պետք է ասեմ, որ թեկուզ ոչի մեջ, բայց խորը իմաստ կար, խորը իմաստ, որտեղ յուրաքանչյուր նկարի մեջ դու կարողանում ես անպայման ինչ-որ բան փնտրել, գտնել ու հասկանալ, շատ կարևոր է։ Լորու մարզը ֆրանսիական պականահանգի հետ բարեկամության հուշագիր ունի դեռևս 1996-ից։ Համագործակցությունը տարեցտարի խորանում է։ Ֆրանկոֆոնիային նվիրված միջոցառումներից մարզպետի համար տպավորիչ են եղել հատկապես Ալավերդու ուսումնարանի և Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի միջոցառումները։ Մարզպետն առավելություն է համարում այն, որ ֆրանսիական կողմի հետ համագործակցության բոլոր ծրագրերն արդեն կազմվում են։ Այդ համագործակցությունն ընդգրկելու է մի քանի կարևոր բնագավառներ, մինչև տարեվերջ ծրագրերը հստակեցված կլինեն, և 2013-ին կողմերը կոնկրետ գործողությունների կան։ Լորիում ֆրանսիական մշակույթն ու լեզուն պրոպագանդող նախաձեռնություններին միանալու պատրաստակամություն է հայտնել նաև Եվրոպական կրթական ակադեմիայի Վանաձորի մասնաճյուղը։ Արդեն պայմանավորվածություն կա մարզպետի հետ, որ ուսանողները պրակտիկան անցնեն նախակրթարաններում։ Ակադեմիան նաև տուրիզմի և ինֆորմացիոն բնագավառներում է աշխատելու։ Մեր ուսանողները պրակտիկան կանցկացնեն Վանաձորի որոշ մանկապարտեզներում, և մենք խնդիր կունենանք, և այդ պրակտիկան և
լեզվի ուսուցումը կտեղի ոչ թե հենց այդ պրակտիկայի ընթացքում, այլ ամբողջ տարվա ընթացքում, որը ինձ թվում է նույնպես իր դրական արդյունքը կունենա։ Նկարները հեղինակին կհասնեն մայիսի 10-ին, մինչ այդ վանաձորցիներն ու հյուրերը հնարավորություն կունենան խաղաղության կոչանող նկարների ականատեսը լինել։ Աննա Պեչենևսկայ, Վազգեն Մինասյան, Մարզպետանի ժամ։ Մեծ մորոս դաջվածքները վավերագրական ֆիլմը դիտելու հնարավորություն ունեցավ նաև վանաձորցի հանդիսատեսը։ Շվեդահայ ռեժիսոր Սյուզան Խարտալյանի ֆիլմը եղեռնից մազապուրց հայուհիների ճակատագրի մասին է, որը ռեժիսորը ներկայացնում է իր տատիկի օրինակով։ Ֆիլմի հերոսուհին եղեռն վերապրած 105-ամյա Մարիա Վարդանյանն է, ով բռնությունների ենթարկված 100 հազարավոր հայկանանցից մեկն է։ Այդ կանայք բոլորից տարբերվում էին դեմքի նարված դաջվածքներով։ Ֆիլմը հայոց ցեղասպանության սարսափելի էջերից մեկի մասին է, կանանց բռնությունների հատկապես սեռական։ Հեղինակն ասում է, որ այդ պատմություններն իր համար նոր չէին, բայց երբ ցեղասպանությունների իրականացման մասին էին խոսում, հանկարծ նկատեց, որ երբեք չի փորձել հասկանալ ինչ է եղել իրականում։ Կոնկրետ անձի մասին պատմելն ավելի ազդեցիկ է, քան անհայտ ու անանուն հազարավոր զոհերի, ասում է ֆիլմի հեղինակը։ Իսկ անվանի դերասան Հրանտ Թոխացյանն այլ բան է ասում. «Մի քաղաքականացրեք երիտասարդությանը, նրանց ըմբոստությունն ու ընդվզումը հասարակական տարբեր արատավոր երևույթների ու իրողությունների հանդեպ մի ծառայեցրեք քաղաքական շահերի»։ Դիտեցեք Արմանուշ Նիազյանի պատրաստած տեսանյութը։ Դերևս խորհրդային վերջին տարիներին, իսկ անկախության տարիներին առավելապես, սկսվեց սկզբում մի անհասկանալի, ապա թերևս ընկալելի իրողություն։ Հասարակական քաղաքական ուժերը այս կամ այն դրդապատճառով ամեն ինչ արեցին ասպարեզում հեղինակություններ չթողնելու համար։ Սևացվեց, ապա ցեղ շպրտվեց ոչ միայն անցյալի գործիչների, այլև ներկայի այն գործիչների վրա, որոնք կուրք էին մեր ժողովրդի համար, դարձել էին օրինակ, որ օգնում էր մեզ հայ մնալ, ունենալ նպատակներ ու ձգտումներ։ Նույնն է վիճակը նաև հիմա թերևս ընտրություններով պայմանավորված։ Վերջերս մայրաքաղաքային մի հեռուստաընկերության թոքշոուի եթերի հյուրն էր սիրված դերասան Հրանտ Թոխացյանը։ Այն տպավորությունն էր, թե հաղորդավարուհին նպատակ ունի ամեն կերպ նսեմացնել արտիստին, թե նա լավ հարաբերությունների մեջ է իշխանությունների հետ և այլն և այլն։ Մի խոսքով, արվեստի մասին զրույցի փոխարեն քաղաքական պատվեր հերթական մտավորականին նսեմացնել ու հեղինակազրկել։ Հաղորդման կեսից դերասանը լքեց հաղորդումը։ Ցավոք սրտի մտավորականի խոսքը այսօր ասել է պլինտուսի մակարդակի, ոչ մեկ ոչ ուզում է լսի, ոչ էլ ուզում է բան ասի։ Նմանատիպ անգամ հարցազրույցների ժամանակ, թեկուզ հենց այն բոլորը, որ դուք նշեցիք, գիտեք ինչ, իմ նստած էր մարդ, որ ուներ դատարկ աչքեր ու որին չէր հետաքրում ես ինչ եմ պատասխանելու, որտեղ իրան հետաքրում էր ինչ է ինքը ասելու։ Այդ դեպքում իմ ներկա գտնվելու անիմաստ էր ու ես գնացի։ Հասարակական բոլոր հարաբերությունները մարդկային բոլոր արժանիքները ձևախեղվել են իրենց տեղը զիջելով քաղաքական պատվերին, որ ուղղորդվում է չգիտես ինչին և ում ընդդիմադիր ուժերի կողմից, որոնք կանգ չեն առնում ոչ մի բանի առաջ սեփական շահերի ծիրում, ընդգրկելով հասարակական բոլոր անցուդարձերը, բոլոր երևույթները, մասնավորապես վերջին շրջանում սկսված բնապահպանական շարժումները, ասում է դերասանը։ Հրանտ Թոխացյանը դրական վերաբերմունք ունի երիտասարդների նկատմամբ, որոնք տարիքին հատուկ մաքսիմալիզմով պայքարում են բնության, քաղաքային միջավայրի, լեզվի պահպանության կոռուպցիայի դեմ։ Ցավոք սրտի կողքից հատնում են ձյաձյաներ ու ծոջաներ, որոնք որ այդ երեխաների արդար հարցը չեն թողնում, երբ որ նրանց ինչ-որ բան կբացատրեն։ Չէ, միանգամից պատնեշ են ստեղծում, փորձում են այդ երեխաներին քաղաքականացնել, ներքաշել իրենց անիմաստ խաղերի մեջ, ու այդ ամբողջ շատ գեղեցիկ երեխաների այդ պորտկումը վերջում ցավոք սրտի դառնում է այն, ինչ որ մենք տեսնում ենք ինչ-որ տարբեր կուսակցական խաղերի մեջ։ Քաղաքական խաղերի մեջ ընդգրկվելը բացասական հետևանք ունի վաղվա մեր երկրի քաղաքացի տեր դաստիարակելու գործում, քանի որ անհանդուր ժողականությամբ ու այլակարծությամբ մերժված քաղաքացի չի կարող լինել։ Եթե նրանց սկսեն ներքաշել իրենց խաղերի մեջ, ոչինչ չի ստացվի, որովհետև այդտեղ արդեն ոչ թե լինում է բողոք, այլ դա ուղղակի լինում է անիմաստ կռիվ, որ չենք թողնի ու վերջ, ինչի համար, ինչ է դա, ոչ ոք չի խորանում։ Նույնը կատարվում էր այս վերջերս, շատ լավ գիտեք, Մաշտոցի պողոտայում, երբ որ երեխաները շատ հանգիստ իրենց վրդոմունքն էին ուզում հայտնել իրենց քաղաքապականելու մեջ, երբ որ իրենց նորմալ քաղաքապետը փորձեց բացատրել ինչա լինելու, արդեն քիչ էր մնում գային իրար այդ համատեղ որևէ որոշման, հայտնվեցին մարդիկ տարբեր քաղաքական օղակներից, որոնք ցեցին ասել, որ դա արդեն երկրորդական է, այս երեխաների պայքարը ուրիշ բանի դեմ է, եւ այլն քաղաքականացվեց, վերջ, արդեն դա իր իմաստը կորցրեց։ Հրանտ Թոխացյանը զարմացած է այս քանչակերտավոր ճիշտ խոսողների քանակից, ու կուզենար նրանց դիմել սիրված դերասան Խորեն Աբրահամյանի խոսքով. Որտեղի ձեզ այդ ճշմարտությունները, պաչեք վախենում այսքան ճիշտ բաներ ասելուց, մի անգամ խորհրդանական հռետորներին ասել էր նա. Դիլետանտիզմ է ամենուր և ամեն ոք զբաղված է ամեն ինչով, մի
Միջդեռ ժամանակն է, որ մի անտեսանելի ձեռք ամեն ինչ իր տեղը դնի։ Դերասանը դերասան պիտի լինի, հաստուխը հաստուխ եւ ոչ թե բոլորը միասին քաղաքական գործիչ։ Մենք պետք է մի պահ կանգ առնենք ու ամեն մեկը կոնկրետ զբաղվի իրեն գործով։ Եթե ես ունեմ ասելիք, անգամ ունեմ իմ քաղաքական հայացքները, ես դրա համար ունեմ ամբյոն։ Իմ ամբյոնը իմ բեմն է։ Բեմից ես ասում եմ իմ խոսքը, իմ ներկայացումների միջոցով, իմ խաղի միջոցով ու ընդ որում ես այն երջանիկ դերասանն եմ, որը չի խաղում որևէ դեր, որը իրեն հանձնարարում են։ Փարկասը իմ կողքը կանգնած է իմ շատ լավ ընկեր Արմենը Համբարձումյան, երբ որ միտքը ծնվում է, մեզ մոտ ներկայացումը ծնում ենք մենք ու ես բեմին անում եմ այն, ինչ որ ես ուզում եմ։ Ու ասում եմ բեմից այն, ինչ որ ես ուզում եմ ասել, այլ ոչ թե բեմից մի բան, հետո բեմի հետևից ուրիշ բան։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս իսկ հաղորդաշարի կրկնությունները դիտեք 3-7-ի առավոտյան ժամերին, 3-օյան 20:30-ին։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ։